Հակակոռուպցիոն կոմիտեի թափուր հաստիքների համալրումը շարունակվում է։ Ընդհանուր առմամբ կոմիտեի ստեղծումից ի վեր ինքնավար պաշտոնների համալրման համար անցկացվել է 5 մրցույթ։ Օպերատիվ հատվածինը 6, հաղթողը ճանաչվել 77 մասնակից։ Մինչև 2023 թվականի հունվարի 1-ը ինքնավար պաշտոնների քանակը 40 էր։ Դրանցից թափուր էին մնացել մինչև դեկտեմբերի 31-ը 8-ը։ Հետո հունվարի 1-ին համապատասխան որոշմամբ հակակոռուպցիոն կոմիտեին լրացուցիչ տրվեց նաև ինքնավար պաշտոնների ևս 40 հաստիկ, որոնք այս պահին մրցույթի են դրված և այս պահին իրականացվում է ցանկացողների հայտերի ընդունումը։ Օպերատիվ հետախուզական պաշտոնների համար հատկացված է 120 հաստիկ, որից կեսը դեռ թափուր է։ Վերջերս հայտարարված մրցույթը հունվարի 18-ին էր։ Հակակոռուպցիոն կոմիտեի քննիչ կարող է լինել Հայաստանի այն քաղաքացին, որն ունի իրավաբանի բակալավրի կամ դիպլոմավորված մասնագետի բարձրագույն կրթություն, 1 տարվա աշխատանքային ստաժ, անցել է պարտադիր զինվորական ծառայություն, տիրապետում է հայերենի։ Հակակոռուպցիոն կոմիտեին պաշտոն զբաղեցնելու սահմանային տարիքը 60 տարեկանն է։ Իսկ օպերատիվ ծառայողի համար անհրաժեշտ է բարձրագույն կրթություն ցանկացած ոլորտում և 1 տարվա աշխատանքային ստաժ։ Մրցույթի են ներկայացված քննիչից մինչև հատուկ կարևոր գործերով ավակ քննիչի, օպերլիազորի և ավակ օպերլիազորի պաշտոններ։ Բոլոր նրանք, ովքեր բավարարում են օրենքով սահմանված պայմաններին և ունեն կոռուպցիայի դեմ պայքարելու արժանապատիվ ծառայության ցանկություն, կարող են հայտերը ներկայացնել մինչև փետրվարի 18-ը։ Տեխնազունները պահանջվող փաստաթղթերը ներկայացնում են Հակակոռուպցիոն կոմիտեի կադրերի վարչություն, հետո տեխնազունների մասնագիտական գիտելիքների ստուգման փուլը հաղթահարելուց հետո անցնում բարևարկության ստուգում։ Վերջին փուլը ստուգման դա հարցազրույցն է, որի ընթացքում բացի խորհրդատվական եզրակացության մեջ նշված տվյալներից մի շարք այլ տեղեկատվություն նաև փորձում ենք պարզել տեխնացուներից, հավակնորդներից և անձնաժողովը արդեն համապատասխան եզրակացության է հանգում։ Հակակոռուպցիոն կոմիտեի նախագահի տեղակալը նշում է, կոռուպցիոն և տնտեսական հանցագործություններում ներգրաված անձինք մշտապես կատարելագործում են իրենց հմտությունները, իսկ դրան պատճառ չակազդելու համար նաև վերապատրաստումներ ու դասընթացներ են իրականացվում։ Հրավիրվում են մասնագետներ ինչպես Հայաստանից, այնպես էլ արտասահմանից։ Տաթև Խաչատրյան, Արման Թովմասյան, Լուրեր։